Գրանցվել է 72 պատգամավոր, կվորում ունենք հարգելի գործընկերներ, մինչ նիստը սկսել է հայտարարություն, Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի հրաժարականի դիմումի մասին։ Սահմանադրության 142 հոդվածի և Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 147-րդ հոդվածի առաջին մասի համաձայն Հանրապետության նախագահ հրաժարականի դիմում է ներկայացրել։ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 147 հոդվածի երկրորդ մասի համաձայն, եթե հրաժարականի հրապարակումից հետո մեկ շաբաթվա ընթացքում համապատասխան պաշտոնատար անձը գրավոր դիմումով առաջին է հետ է վերցնում հրաժարականի մասին իր դիմումը, ապա Ազգային ժողովի նախագահն այդ մասին հանդես է գալիս հայտարարությամբ։ Երկրորդը, հետ չի վերցնում հրաժարականի մասին իր դիմումը, ապա նրա լիազորությունների դադարման մասին կազմում է արձանագրություն, որը ստորագրում է և հրապարակում է Ազգային ժողովի նախագահը։ Արձանագրության հրապարակման պահից հրաժարականը համարվում է ընդունված։ Հարգելի պատգամավորներ, իսկ այժմ շարունակում ենք քննարկել Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի ընտրության հարցը։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի